Մարդիկ հաճախ մտածում են, որ փոքր փոսը կամ մի քանի քերծվածքը խնդիր չեն, բայց հենց այդ մանրուքներն են հետագայում դառնում լուրջ ծախսերի պատճառ։ Քանի որ եթե ժամանակին չուղես, մետաղը սկսում է ժանգոտել, վնասը մեծանում է, իսկ վերականգնումը դառնում է ավելի թանկ, քան պետք էր։ Մեքենայի տեսքը վերականգնելը իրականում արագ ու հեշտ պրոցես է, եթե ճիշտ պահին անես։ Ավտոմիրում մենք աշխատում ենք մաքուր ու ճշգրիտ, վերադարձնելով մեքենայի գեղեցիկ ու խնամված տեսքը։ Մի անտեսիր մանրուքները, ավտոմիրում քո մեքենան վստահելի ձեռքերում է։